Մեզ շատ են համոզել, որ փողը երկրորդական է, փողը կարևոր չէ։ Ես համաձայն եմ, բայց այնուամենայնիվ եկեք այսօր ես ձեզ սովորացնեմ, թե ինչպես կարելի է հեշտությամբ աշխատել այդ ոչ կարևոր երկրորդական փողը։ Բարև բոլորին, դուք Phoenix Trading ալիքում եք, ձեր հետ է Պավլե Մկրտչյանը, ով ձեզ սովորեցնում է trading լրիվ անվճար։ Ովքեր չգիտեն, այս գործարքները մեր նախկին վիդեոյի գործարքներն են։ Եվ կոմենտներում կային մարդիկ, ովքեր ասում էին, որ սա ռեալ չէ, սա դեմո է, չէ՞։ Հիմա ես ձեզ ուզում եմ ցուցադրել իմ ֆինանսների պատմությունը։ Եկեք։ Հիշեցնեմ, որ ես սկսել եմ այսքան գումարից, 3000 դոլար ես կատարել եմ համալրում և սա ինչ է։ Օ, կարդացեք։ Դեմո գումար։ Ես ուղղակի ուզում եմ այն զզվելի խլուպիկներին ցուցադրեմ, ովքեր որ ասում են 100% դեմո է։ Հիմա ես կցուցադրեմ այդ մարդկանց, նայեք։ Դեպոզիտներ 3000 դոլար։ Հիմա ինչքան կա, նայեք։ Կանխիկացում այսօր ժամը 8-ին։ Բոլոր տեսակներ, նայեք, դեպոզիտ, կանխիկացում։ Դեպոզիտ, կանխիկացում։ Կան մի քիչ տուպոյ դիտորդներ, նայեք, դեպոզիտ, կանխիկացում։ Այն որ ասում է գնդակ, գոլ, նայեք, ռեալ, դեմո։ Եկեք մի հատ էլ թարմացնեմ էջը։ Սա իմ շատ սիրելի խելացի դիտորդներ, սա ձեր համար չէր, այլ այն ասոբը տուպոյների համար, ովքեր որ առանց իմանալու ասում են 100% դա դեմո է։ Ինչ եք ուզում, ուղարկեմ ծախսեք, որ համոզվեք։ Գիտեք ինչ, այդ անհավատ մարդիկ միշտ էլ տենց են։ Այն որ չգիտեմ ինչ ուզում ես արա, մեկ ա, իրանք անհավատ էլ կմնան։ Ուղղակի ես զարմանում եմ, եթե դուք այդքան անհավատ եք, ինչ գործ ունեք вообще թրեյդինգային ալիքում, թրեյդինգում, չգիտեմ, աբսուրդ է ուղղակի։ Եթե դուք անհավատ մարդ եք, գնացեք ձեր գործերով զբաղվեք։ Եկեք այսօր կատարենք թրեյդինգ, բայց գիտեք ոնց, ուզում եմ մի քիչ փոքր գումարներով, որպեսզի ես հոգեբանորեն հանգստանամ, քանի որ ինքներդ հասկանում եք, որ այդ ստրեսային հոգեվիճակից պետք է դուրս գալ։ Ես ընդհանրապես մտածում էի այս շաբաթ չկատարեմ թրեյդ, բայց իմ դիտորդների համար ես կկատարեմ թրեյդ, բայց փոքր գումարներով։ Եկեք գտնենք OTC արժույթ, չեմ էլ ուզում նույնիսկ TradingView կայքը բացել, այդ տիպի ես հոգնած եմ այս ամեն ինչից։ Եկեք ուղղակի կատարենք թրեյդինգ։ Այն մեր հասարակ թրեյդինգը, որին որ մենք այդքան սովոր ենք, այդ հասարակ թրեյդինգը, եկեք։ Հիմա եկեք վերլուծություն կատարենք։ Նայեք։ Ուրեմն ինչ ես այստեղ տեսա։ Ես տեսա ընդամենը շարժում դեպի վերև։ Ինչ որ մեկը հիմա կասի, սա քիչ է, որպեսզի դու կատարես գործարք։ Քիչ է։ Լավ, ես ունեմ страխովկա։ Ինչ страխովկա։ Ներքևում ունեմ հատված, որից որ ես կկարողանամ կատարել թագոն։ Եթե իջնեմ եւ հասնեմ այս հատվածին, կկատարեմ թագոն եւ կաշխատեմ գումար։ Ինչու եմ ես բարձրանում վերև։ Կա այսպիսի դիմադրության մաքսիմում, որը որ մեր գնորդները ուզում են հասնել եւ ճեղքել։ Չգիտեմ, կկարողանան ճեղքել թե ոչ, բայց այնուամենայնիվ մենք այստեղ կաշխատենք գումար։ Եկեք տեսնենք, թե ինչ մոմեր ունենք մենք, իմ սիրելի դիտորդներ ջան։ Մենք ունենք կանաչ մեծ մոմ, եւ այս մեր վերջին մոմն էլ, ասեմ իմանաք, այդքան վատը չէ, հաշվի առնելով, որ այս մոմը հայտնվեց մեր այս դիմադրության հատվածում, բայց այնուամենայնիվ ստվերը շատ փոքր է եւ այս կանաչ մեծ մոմից հետո այս մոմը ես կասեմ, որ այն որ պլյուս մինուս նորմալ է իմ պարագայում, բայց ձեր պարագայում դուք պետք է լավ մոմեր փնտրեք։ Ես գիտեմ, որ նույնիսկ եթե ես միանգամից չփակվեմ պլյուս, ես կկարողանամ դագոնով փակվեմ պլյուս։ Չգիտեմ, դուք երևի զգում եք, որ ես մի քիչ հոգնած եմ խոսելուց, դա նրանից է, որ վերջին վիդեոն մի քիչ էմոցիոնալ էր։ Հնարավոր է, որ այդ վիդեոում տենց չերևաց, բայց հավատացեք, որ վիդեոն անջատելուց հետո այ, մի քիչ պետք է հանգստանալ։ Մինչև հիմա պետք է հանգստանալ։ Ու այդպիսի ժամանակներում նույնիսկ չես էլ ուզում ընդհանրապես ինչ-որ բանով զբաղվել, ուզում ես, չգիտեմ, մի շաբաթ, երկու շաբաթ գնալ մի քիչ հանգստանալ, բայց նու իմ պարագայում ես չեմ ուզում։ Ավելի լավ է ես մնամ իմ դիտորդների համար վիդեոներ նկարեմ, թեկուզ այսպիսի գումարներով։ Նայեք, մենք միանգամից վերցնում ենք մեր պլյուսը։ Իհարկե, ես շատ ուրախ եմ, որ միանգամից ենք վերցնում։ Ու ինչ արեցի ես, կասեք մի հատ, այստեղ կար դժվար վերլուծություն, թե ոչ։ Նայեք։ Չկար դժվար վերլուծություն, եկեք գտնենք մի ուրիշ սիտուացիա եւ եւս կատարենք այսպիսի trade։ Նայեք, սա այդքան լավ հատված չէ trading կատարելու համար, բայց հիմա ուզում եք միանգամից պլյուս փակվեմ եւ տեսնեք ու զարմանաք։ Եկեք։ Հիմա ես միանգամից պլյուս կփակվեմ, իսկ դուք կտեսնեք եւ կզարմանաք։ Լավ, 100% չասեմ, որ միանգամից պլյուս կփակվեմ, բայց այսպիսի սիտուացիան ես 90%-ով միանգամից պլյուս կփակվեմ 1 րոպեով գործարքի ժամանակ։ Դե եկեք տեսնենք։ 100% չեմ ասի հիմա, բայց 90% կասեմ, որ ես կփակվեմ պլյուս։ Նայեք, չգիտեմ ինչի կպա, նայեք, երբ որ դուք փորձառու եք trading-ում, դուք արդեն հասկանում եք, որտեղ ինչ հավանականություն կա, որպեսզի դուք փակվեք պլյուս։ Ես բացում եմ գրաֆիկը եւ ինձ ընդամենը պետք է մի երկու վայրկյան, որպեսզի ես հասկանամ, թե ինչ պետք է կատարեմ։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, ապա կտեսնեք, որ ես նույնիսկ վիդեոյից հետո չեմ կատարում trade։ Ինչու՞, որ իմ բալանսը մնա նույնը։ Նայեք։ Միանգամից պլյուս, չէ՞։ Այ։ Սա կոչվում է փորձ, փորձ։ Իմ շատ սիրելի դիտորդներ ջան, այսօրվա մեր վիդեոն եկեք լինի մի քիչ կարճ, քանի որ ինձ պետք է հանգստանալ, իմ շատ սիրելի դիտորդներ ջան։ Եթե դուք ուզում եք իմ նման ունենալ գիտելիքներ, ես ստեղծել եմ ձեր համար, իմ սկսնակներ ջան, ծրագիր, որը ունի իմ գիտելիքները, նայեք, Phoenix Premium AI, Phoenix AI OTC-ի համար։ Սկզբից կարող է թվալ, որ Phoenix AI-ը դժվար է օգտագործել, բայց կա վիդեո, որտեղ որ դուք կհամոզվեք, որ այդքան դժվար չէ։ Նայեք, կա արդյունքների ալիք, որտեղ որ մեր դիտորդները կիսվում են իրենց արդյունքներով։ Նայեք, 2 օրում 7 դոլարից 220 դոլար չկրկնել։ Ապրի այս մեր դիտորդը։ Ուղղակի տեսեք այս դիտորդի ընդհանուր trading-ի պատմությունը։ Նայեք, այս մարդը մեր ալիքից սովորել է trading եւ ունի արդեն 70% հաղթանակի հավանականություն։ Ուղղակի նայեք արդյունքին։ Գիտեք ինչ, ես այնպիսի մարդ եմ, որ չեմ սիրում շատ խոսել։ Ես սիրում եմ ցույց տալ իմ փորձով, ցույց տալ իմ դիտորդների փորձով։ Նայեք, իմ դիտորդների կատարած գործարքներն են։ Այսենց ես կարող եմ շատ երկար ձեզ ցուցադրել իմ դիտորդների տարբեր մարդկանց կատարած գործարքները։ Մենք ունենք Phoenix օգնություն։ Սա հասանելի է բոլոր իմ դիտորդներին։ Եթե դուք սկսնակ եք, դուք կարող եք այս բոտի օգնությամբ հասկանալ ձեր այդ մինիմալ հարցերի պատասխանները։ Եթե դուք ուզում եք հայտնվել մեր փակ ալիքում եւ ստանալ այս երկու օգնական ծրագրերը Phoenix Premium AI եւ Phoenix AI, ապա սեղմում եք ինչպես միանալ փակ ալիքին։ Նայեք, դուք պետք է գրանցվեք մեր հղումով եւ պետք է ունենաք ձեր բալանսին ընդամենը 20 դոլար, որից հետո դուք ուղարկում եք ձեր ID-ն։ Չվախենաք ինչու պետք է դուք ուղարկեք ձեր ID-ն։ Դուք ձեր ID-ն ուղարկում եք նրա համար, որպեսզի մեր մոդերատորները ստուգեն կատարել եք դուք այդ պայմանները, թե ոչ։ Եթե կատարել եք, ձեզ կտան մուտք մեր փակ Telegram-յան ալիքին եւ դուք կստանաք այդ երկու օգնական ծրագրերը։ Եթե դուք կատարել եք այդ երկու պայմանները, դուք պետք է ուղղակի ձեր ID-ն այսպես ուղարկեք այս բոտին։ Ուղարկելուց հետո մեր ադմինը կստուգի եւ եթե կատարել եք պայմանները, կուղարկի ձեզ հղումը մեր փակ Telegram-յան ալիք։ Եթե դուք ունեք տեխնիկական խնդիրներ, որը որ չեք կարող լուծել մեր այս ծրագրի օգնությամբ, մենք ունենք մոդերատորներ։ Ի դեպ, մեր մոդերատորների Telegram account-ի հղումը եւ բոլոր ձեզ հետաքրքրող այդ հղումները կլինեն մեր ապիսանիայի բաժնում եւ մեր այս բաց Telegram-յան ալիքի ամրացված հաղորդագրության մեջ։ Ի դեպ, այս բաց Telegram-յան ալիքում դուք կարող եք իմանալ մեր բոլոր թարմ նորությունները, կապված trading-ի եւ կապված մեր ալիքի հետ։ Եթե ուզում եք սովորել անվճար trading, ապա բաժանորդագրվեք մեր ալիքներին։ Ես շնորհակալ եմ իմ բոլոր ակտիվ դիտորդներից։ Եթե չլինեիք դուք, չէր լինի նաև այս ալիքը։ Ցանկանում եմ բոլորիդ լավ օր եւ հաջողություն։